Ռուզաննա Ազրոյան, Հայաստանի Հանրապետության վարչական դատարանի դատավոր։ Շնորհակալություն ելույթի համար, պարոն Զադոյան, հարցս մի փոքր կարող է կրկնվել, բայց վեթինգի տարերից մեկն էր գույքի հայտարարագրումը, ինչպես նշեցիք, դատավորները այո ներկայացնում են հայտարարագրեր։ Ցանկալի է հասկանալ տարբերությունը, ինչ է փոխվելու վեթինգի շրջանակներում, այն ինչ մենք հիմա չենք անում, եթե մենք չունենք հիմա համապատասխան մարմին կամ լծակներ, որոնք որ մեր հայտարարագրերը պետք է բազմակողմանի ուսումնասիրեն ստուգեն, դա այլ հարց է, այսինքն դատավորներին կամ այլ պաշտոնատար անձանց դա պետք է չառնչվի, դրա համար կուզենամ տարբերությունը հասկանամ, ինչ կփոխվի վեթինգի արդյունքում։ Եվ երկրորդ ավելի կարևոր մասը, մենք հիմնականում խոսում ենք անցումային արդարադատություններ դնելու, վեթինգ իրականացնելու մասին, իսկ հնարավոր հետևանքների և ակնկալվող արդյունքների մասին շատ քիչ ենք խոսում։ Ինձ հետևալ հարցն է հետաքրքրում, վեթինգի արդյունքում, եթե իրականացվելու է գնահատում դատավորների, դիցու գնահատման արդյունքում պարզվեց, որ որոշ դատավորներ չեն համապատասխանում իրենց զբաղեցրած պաշտոնին։ Ինչպես ենք համալրելու այդ թափուր տեղերը, հաշվի առնելով ներկա իրավիճակը, ինձանից լավ գիտեք, որ արդեն երկրորդ անգամ արտահերթ քննություններ են անցկացվում դատավորների թափուր տեղերը զբաղեցնելու համար, սակայն անգամ նվազագույն շեմը առաջին փուլում հավակնորդների մեծ մասը չի հաղթահարում, այսինքն մենք մեծ բաց ունենք։ Արդյոք այն դատավորները, որոնք կհամապատասխանեն իրենց պաշտոնին, պետք է գերծանրաբեռնված, կրկնակի եռակի գերծանրաբեռնված շարունակեն աշխատել։ Շնորհակալություն։ Ես շնորհակալություն հարցերի համար, երկրորդ հարցին պատասխանեմ։ Տեսեք, իրոք շատ կարևոր հարց եք բարձրացնում, ինչ է տալու վեթինգը արդյունքների առումով։ Ես ասացի, ամենակարևոր արդյունքը դա հանրային վստահելության բարձրացումն է, դրանից բխող դատական անկախության և արդյունավետության բարձրացումն է, այսինքն լիարժեք դատական իշխանության իրականացումը, սա ամենակարևոր արդյունքն է, որ ակնկալվելու է այս գործընթացից։ Նաև նշեցի, որ վեթինգը պետք է շահկապված լինի դատաիրավական խորը բարեփոխումների հետ, և այդ թվում դատարանների մուտքը ապահովող մեխանիզմների և գործիքակազմերի բարեփոխումների հետ, երբ որ այդ վստահելության միջավայրը կձևավորվի, կլինեն թափանցիկ բարեխիղճ մրցույթներ, վստահ եղեք, այդ դատավորների տեղերը զբաղեցնողները կգտնվեն։ Հայտարարագրերի մասով խոսքը այստեղ վերաբերում է ներկայացված հայտարարագրերի աղբյուրների օրինականության ապացուցմանը այդ բեռին, այսինքն դատավորները իրենք պետք է շահագրգռված լինեն, որ այդ ինչ ներկայացրել են, դա օրինական է, և այսօրվանից սկսած դուք տեսեք, վերջերս մի քանի օր է տարբեր կայքեր հրապարակում են դատավորների հայտարարագրերը ահռելի գումարների ունեցվածքի մասին։ Ես այսօր գետմեկ դեպ չգիտեմ, որ որևէ դատավոր ինքը հանրության ասի, որ այս միջոցները օրինական է և ներկայացնի ապացույցներ։ Դրա համար ասում եմ, այսօր բացառիկ մարդասիրական միջանց կա, կներկայացնեն այդ վեթինգի պրոցեսը, ավելի շուտ կանցնեն հանրային վեթինգ, կանցնեն, կշարունակեն պաշտոնավարելը, չեն ներկայացնի, ուրեմն էլի մարդասիրական միջանց կա, այսօր կարող են հրաժարականների միջոցով լքել դատական համակարգը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Զադոյան։